դուք հասկանում եք, որ շատ հաճախ մանավան թերապևտիկ գծով եւ ոչ միայն թերապևտիկ մասնագետների հետ զրուցելիս տեղի է ունենում ախտորոշման պրոցես, ախտորոշման գործընթաց։ Օրինակ, վերցնեմ իմ ոլորտից սրտխառնոց, երբ որ դուք գնում եք բժշկի եւ ասում եք ինձ անհանգստացնում է սրտխառնոցը եւ ուզում եմ այդ սրտխառնոցը էլ չլինի։ Այ այդ խորհրդատվությունը, կոնսուլտացիան ո՞րն է։ Կամ այդ նույն գանգատը դուք գնում եք ենթադրենք մի բժշկի մոտ, ով զբաղվում է ենթադրենք դիահերձումներով զբաղվում, պատանատում է։ Պատանատումին ձեր բարեկամ ասում եք դիահերձումով զբաղվում, ասում եք ես ունեմ սրխառնոց, ի՞նչ անեմ։ Այդ պատանատումը օրինակ ձեզ կարող ասի, իսկ կարող է հղի ես, սրխառնոց ունես, կամ կարող ասի, իսկ կարող է թունավորվել ես, կամ կարող է մի երկու հարցեր տա ու ասի, գիտես ինչ կամ, այ երևի դու գնաս Մանասյան Հայկի մոտ, կամ երևի դու գնաս Գագիկ Սերգեյիչի մոտ, կամ երևի թե գնաս, չգիտեմ, Միրիջանյան Շուշանի մոտ, մի հատ գնա, հլը թող մի հատ տեսնեն ինչ ինչոց է։ Կամ կարող է այդ պատանատումը, որ դիահերձման բազբաղում սովորաբար, բայց ձեր բարեկամն ու մտերիմն ասի, գիտես ինչ, երևի լավ կլինի գնաս մի հատ գաստրոսկոպիա անցնես, կամ միգուցե լավ կլինի մի հատ գնաս գլխի յամեր, MRT անցնես։ Այս է խորհրդատվությունը։ Բայց երբ որ դու գնում եք արդեն գլխուղեղի MRT անցնելու, երբ որ դու գնում եք արդեն Գագիկ Սերգեյիչի մոտ կոնսուլտացիայի, ձեր իմացած կոնսուլտացիայի, երբ որ դու գնում եք լաբորատորիա անալիզ հանձնելու, այնտեղի խոսակցությունը, այնտեղի պրոցեսները արդեն խորհրդատվություն չի, այնտեղի պրոցեսներն այլևս ախտորոշում է։ Այսինքն դու գնում ես մեկի մոտ, ով պատասխանատու է վերջնական իր դրած ախտորոշման համար, որի հիման վրա էլ ինքը իրականացնելու է բուժում, կամ մեկ ուրիշը իրականացնելու է բուժում։ Այսինքն դու գնում ես այդ ձեր տանը սուրճի սեղանի շուրջ եղած քննարկումից հետո, դու գնում ես գլխուղեղի MRT ես անում, թե գնում ես Մանասյան Հայկի մոտ հարց ու փորձի, դա արդեն ախտորոշման պրոցես ա սկսել, դու գնում ես ախտորոշման։ Խորհրդատվությունը այդ ոտքի վրա ընդհանուր գծերով հետագա քայլի որոշումն ա։ Եվ ուշադրություն, ենթադրեք դու գնում եք գլխուղեղի MRT եք անում և հայտնաբերվում ա գլխում մի հատ նորագոյացություն, սա ախտորոշում ա, որը ձեր վրա կարժեն ա, ենթադրեք 110,000 դրամ։ Դուք գնում եք 200 դրամանոց հղիության տեստ եք առնում, միզում եք այդ տեստի վրա և երկու գիծա ցույց տալի, պարզվում է, որ ձեզ մոտ կա հղիություն։ Այս ախտորոշումը ձեր վրա արժեցավ 200 դրամ։ Դուք գնում եք բժշկի, ով անալիզներ է ուզում, որպեսի վերլուծի, ասենք ենթադրենք, չգիտեմ, արյան ընդհանուր քննություն կամ բիոքիմիական քննություն կամ ինչ-որ հարց ու փորձ անում, սա էլ առանձին, սա խորհրդատվություն չի, սա արդեն ախտորոշում է, հասկանում եք, ախտորոշում է, ախտորոշման պրոցեսը դա բոլորովին այլ աշխատանք է, որը կարող է արժենա 200 դրամից, չգիտեմ, մի քայլը ես ասեցի, դա կարող 10 ստուգում անցնեք, 200 դրամից 110,000 դրամ, հիմա ինչ արժի այդ գործը, եթե դա ընդամենը մի հատ ստրիպա, որ ծախում են դեղատանը 200 դրամով, դա, բայց եթե դա մի միլիոն դոլարանոց ապարատա, յամերի, MRT-ի ապարատա, ապա դա բոլորովին ուրիշ արժեք ունի։ Հիմա գնամ են հիվանդին, են բժշկին, ով որ կոնսուլտացիա է անում, այդ կոնսուլտացիա անող բժիշկը ապտեկայում 200 դրամով դրած չի այն դարակներից ինչ-որ մեկում, հասկանում ես, այդ բժիշկը անցել է բժշկական կրթություն տարիներ շարունակ, հլը գումար եք, որի համեմատ այն մի միլիոն դոլարանոց յամերի ապարատը ոչինչ է,
դու կարող ես մի հատ գործարան գնալ ու այդ գործարանում, չգիտեմ, տարին 1000-ատ յամերի ապարատ, 100000-ատ յամերի ապարատ արտադրեք։ Բայց բժիշկ, մանամանդ, վարպետությամբ, այսինքն որոշակի փորձառություն անցած բժիշկ, արտադրել դա շատ բարդ, դժվար, լիք ռիսկերով բան է։ Դա չես կարա, կնոպկեն սխմես, ընդեղ իրան ստեղծվի։ Դրա վրա լուրջ չարչարան կա դնում, ոչ միայն անհատը, այլ նաև նրա ընտանիքը եւ ամբողջ հանրությունը։ Մի հատ հսկայական ինստիտուտ։ Հիմա ի՞նչ հարցի էս գոյի, որը բժիշկն է, էս գոյի դրած ախտորոշումը։ Ես չեմ ասի, դուք ինքները ձեր համար որոշեք։ Դուք ինքները ձեր համար խորհրդատվությունը ախտորոշումից տարբերեք։ Հասկանում եք։ Եվ ավելին ասեմ, դեպքերի 90%-ում եւ ավել ոչ մի յամերի ապարատ ձեզ ախտորոշում չի տալի, եւ դեպքերի 90%-ում, նաեւ ցենց ասեմ 50% դեպքերում սրտխառնոցը լինում է տղամարդկանց մոտ, որոնց մոտ հղիության տեստով ոչինչ չես ախտորոշվի, գործը բարդացավ։ Իսկ անաս մոտ դինող սրտխառնոցներ սովորաբար այո կապված չի լինում հղիության հետ, որտեղ հղիության հետ կապված սրտխառնոցը շատ պարզակինը գիտի, ցիկլը ուշացել է եւ այլ եւ այլ։ Ռեալ այս սրտխառնոցը, որը բժշկական ախտորոշման կարիք ա զգում, այդ սրտխառնոցը բավականին բարդ է դիագնոզելը։ Դա կարելի է թունավորումներ, դա կարելի չգիտեմ մարսողական հիվանդություններ, դա կարելի նյարդաբանական հիվանդություններ, դա կարելի հոգեբուժական հիվանդություններ, դա կարելի սիմուլյացիա, դա կարելի, դա այնքան բան կարելի, որ էլ չասած։ Եվ բժիշկը այս բոլորի մեջ պետք է ախտորոշում դնի։ Աշխարի վրա գոյություն չունի մի գործիք, մի ստուգում, որով դուք կախտորոշեք սրտխառնոցն ինչից է։ Չկա տենց ստուգում։ Հա՞, տղամարդու մոտ սրտխառնոց, ոնց ասեմ, որ հղիության տեստից վազն անցնենք։ Չկա տենց բան, որ դու գնաս ասես, այս սրտխառնոցն էս ինչից է։ Կամ սրտխառնոց չի, այրոց է, ենթադրենք, հետ կրծոսկրային այրոց է։ Այդ այրոցի բնութագիրը կարա հուշի այդ սրտային խնդիրը, թե ենթադրենք կերակրափողային, բայց դա բժիշկ պետք է լինի, ով 1000-ատ սրտային դեպք է տեսել, 1000-ատ էլ կերակրափողային։ Այդ 1000 հատ տեսածը կամ 100 հիվանդ տեսած բժիշկը կարա հասկանա։ Կարաք նաև գնաք ենթադրենք գաստրոսկոպիա անցնեք։ Նաև ենթադրենք մարդ ասում է այրոց ունեմ։ Այդ այրոցը շատ պարզ է, միջև 45-50 տարեկան, եթե տագնապահարույց նշաններ չկան, կարաս մի անգամ ես գնա եւ օմեպրազոլ խմի։ Ես մի հատ պարզ բժշկական սենց դեպք եմ ասում։ Եկել է 30 տարեկան տղա, ասում է այրոց ունեմ, ասում գիշերները հաց ես ուտում, ասում է հա, պատահում է, ասում գնա օմեպրազոլ խմի։ Բայց գաստրոէզոֆագալ ռեֆլուքս հիվանդությունը պարզվեց։ Բայց դրա փոխարեն եթե կարող եք գնալ գաստրոսկոպիայի, որը կարժենար մինիմում 15000 դրամ, նորմալում 20-25000 դրամ։ Եվ 20-25000 դրամից հետո իրանք ասեին, որ դու ունես ռեֆլուքս հիվանդություն։ Այդ նույն բանը պետք է ասեն, ինչ որ ասեց այդ բժիշկը։ Հիմա այդ բժիշկի դրած դիագնոզը, ամենասրտիս դիագնոզն եմ ասում, հա, հետ կրծոսկրային այրոցներ, արկա երկար ժամանակ տևող գիշերները հաց ա ուտում, ինքը երիտասարդ է, ոչ մի տագնապահարույց նշան չկա։ Ամենապրիմիտիվ դիագնոստիկ իրավիճակը, եթե գործիքին ես թողնում, գործիքային քննությանը, դա արժի 15-25000 դրամ։ Բժիշկը երկու բառ խոսալով այդ դիագնոզը դնում է։ Հիմա հարց. ի՞նչ արժի այդ բժշկի դրած դիագնոզը, որի անունը իմ սիրելի ժողովուրդ ասում է կոնսուլտացիա։ Այո, այդ կոնսուլտացիան ի՞նչ արժի։ Գործիքային արտահայտությունը դրա արժի 15-25000 դրամ։ Հմ։ Բայց եթե բժիշկը ձեզ ասի վրաճարեք 15-25000 դրամ, կասես ես տնաքանդություն ա, ես ի՞նչ ա, չհասկացա։ Ո՞նց կարելի ա երկու բար խոսալու համար 15-25000 դրամ փողոզել։ Ռեֆլուքս հիվանդության ախտորոշման համար էս բանը կասեմ, ցանկացած մեկը, ես էլ կասեմ, չասեմ ես այդպես վեր մարդկային, ես եք ասեմ, արանգեր երկու բար խոսալու մա 15-20000, 25000 փող ես ուզում, թալանը ինչ ա։ Բայց եթե այդ մարդը ինձ խորհրդատվություն չանի, այդ ախտորոշումը չանի, ես գնամ գործիքով ստուգվեմ, էդի արժի այդքան։ Հիմա հարց,
Բայց չէ՞ որ այդ մարդը բացի ախտորոշում դնելուց իր վրա պատասխանատվություն ա վերցնում ախտորոշում դնելու։ Այսինքն կոպիտ ասեմ, եթե դա ռեֆլուքս հիվանդություն չի, դուք այդ մարդուն կարակ պատասխանատվության ենթարկեք։ Ասեք, գնացի, դու ասեցիր, խապեցիր, սուտ դուս եկար, սխալվեցիր, բժշկական սխալ, հոդվացի տակ կարակ մտցնեք, գնա։ Հələ մի քիչ էլ չէ՞ բան անենք։ Այնպես չի, որ գործիքային քննության մեջ չկա այդ պատասխան, ընդեղ էլ բժիշկով գաստրոսկոպիա է անում, զոնդով նայում, նայել իր հերթին պատասխանատվության տակ է մտնում։ Հիմա այդ պատասխանատվությունն ինչ արժի, որովհետև դուք օրինակ ասում եք, այդ ինչ ասում է, այդ երկու հոգի գալիս են, երկու բարեկամ, այն մեկն ասում է, բժիշկ ջան, իմ մոտ ինչա, ասում եմ, ենթադրեն քո մոտ ռեֆլուքս է, ասում է, ես ասում եմ, հետի եկած, ասում է, ես ասում եի, չէր հավատում, ես ասում եի, չէ ռեֆլուքս է, ես ասում եի, չէ օմեզ խմի պրծի, հասկանում եք։ Բայց երբ որ կողքից մեկը քեզ ասում է, «Սենց արա կամ նենց արա, քո հարևանուհին բարեկամ»։ Նա ոչ մի պատասխանատվություն չի կրում սխալվելու դեպքում։ Այսինքն ոչ ոք նրան չի դատելու։ Իսկ բժիշկը այդ պատասխանատվության զգացումից միայն դա լուրջ նervատրիոպկա է։ Դա քայքայվող նյարդեր են։ Դա ստրես է, որ մարդը ապրում է, երբ որ քո առողջության փոխարեն ինքը պատասխանատվություն է կրում քո առողջության համար։ Դա լուրջ պատասխանատվություն է, բայց ի՞նչ արժի։ Հասկանում եք, դա ի՞նչ արժի։ Մենք տարբերում ենք, ինչի, ի՞նչ է անում այդ բժիշկը։ Հիմա գնամ ախտորոշմանը, հլ լսեք, ախտորոշումն էլ իր հերթին տենց միաչափ պրոցես չի։ Նախ մի անգամից ասեմ, որ դուք ինչքան գիտեք դիագնոստիկ կենտրոններ, դրանք ոչ մեկը դիագնոստիկ կենտրոն չեն։ Սրա մասին նախկինում ասել եմ, հիմա էլ կրկնեմ։ Ախտորոշիչ կենտրոններ չեն կարող լինեն ըստ էության, որտեղ ոչ մի հետազոտություն, ոչ մի լաբորատոր գործիքային ստուգում, դա ախտորոշիչ պրոցես չի, դա հետազոտություն է։ Ստացված հետազոտական նյութը, արդյունքը կոնսուլտացիա անող բժիշկը վերածում է ախտորոշման։ Ըստ էության սա ասենս պետք է լինի։ Ես հասկանում եմ, կան անգրագետ սպիտակ քալաթավորներ, որոնք ոչինչ չեն հասկանում ախտորոշումից, ուղարկում են ստուգման։ Ստուգման տակ ինչ գրել է, ենթադրենք գրել է լեղապարկի պատերը հաստացած քրոնիկ խոլիցիստիտ, ինքը նույնությամբ վերուսում գրում է քրոնիկ խոլիցիստիտ ու սկսում է բուժում անել։ Բայց իսկական բժիշկը այդ պատասխանները իր համար ամենևին ոչ օրենք են, ոչ էլ վերջին ինստանցիայի ճշմարտություն։ Այդ պատասխաններով դու կողմնորոշվում ես ինչ կա օրգանիզմում։ Հեսա կվերադառնամ ընդհանրապես հետազոտություն նշանակելուն։ Բայց ոչ մի հետազոտություն, դա կոմպյուտերնի տոմոգրաֆիա կլինի, յամեր կլինի, զոնդերով ստուգում կլինի, ռենգեն կլինի, արյան անալիզներ կլինեն, բիոպսիա կլինի, ինչ ուզում ա լինի, դրանից ոչ մեկը ախտորոշիչ միջամտություն կամ ախտորոշիչ գործողություն չեն, դրանք հետազոտություններ են, ստուգումներ են, որի արդյունքում բժիշկը, բուժող բժիշկը, այն կոնսուլտացիա անող բժիշկը պիտի դնի դիագնոզ։ Հասկանում եք, ու այդ դիագնոզը նոր դառնում է հիմք, որի վրա պետք է բժիշկը աշխատի։ Այսինքն, ու էլի մարդիկ հասկանում են, օրինակ գնում են ենթադրենք լյարդի բիոքիմիական տեստեր անցնում, մի երկու հատ վիրուսներ պարզելով, հեպատիտ B-ց է եւ այլն։ Ու այդ անալիզների փուճուր պակետը իրանից ներկայացնում է մի 20-30 հազարանոց բան, ցուցակ։ Ու առանց մի բան անելու 20-30 հազար հաշուն թողնում է լաբորատորիայում պացիենտը, թղթերը վերցնում, գալիս է բժշկի մոտ։ Բժշկին ասում է կոնսուլտացիա ինչ արժի, այն էլ ասում է 5000 դրամ, ենթադրենք։ Իմ ծիծաղը գալիս է, ոնց թե, ոնց կարա ստուգումը արժենա 20000 դրամ, այս ստուգումերի հիման վրա դրվող ախտորոշումը լինի 5000 դրամ, դա ձեռառնոցի է։ Ուրեմն այդ բժիշկը գլուխ չի անում իր գործից, հազար ներողություն կոլեգաներ ջան, գլուխ չի հանում, ուրեմն դեն թղթերը ինչ տվել են, այդ թղթերի հիման վրա, այդ թղթերից արտագրելու է մի բան, պացիենտին տա, կամ այն 20000-ից 4000 հատկատ ունի, կամ էլ այտենց, ուրիշ ոնց ապրի, ոնց կա 5000-ով ապրի, ուրեմն 5000 վերցնում է կոնսուլտացիայի համար,
în 20000 avo laboratoria am thogeles, dranis 4020% cam chigidem, esor esor inz duis 30% atkatov arachal ka yere. U yes menak che, patsient e kogos kangnas gromka gavaritseli vra drelem laboratoria zangela, asma gorznakan arachal kuneng. Asmem ishkan atkatek, asma smaha. Asmem ishkan es atkatas, asma 20% michev 500000 dram, 5 milion. Am secan, iete 5 milion analizu varkes, 20% tali. Iete 5 milion anțar, e rezultat 20% tali. Așcum veți au razari hamar, veți au razari hamar, e rezultat 200000 dram, atka tanam. Te numesc? Veți au razari analiz, iete ies veți au razari analiz, nășana, când da ore e rezultat analiza. Vor hirși scorțne, ma sunt chiar cu etcane care am analiz, nășana, chem irec etcane. Baiți eli vedea dar nu mă încetin. Baiți băieșcii în dimineața pacientă. Voște vor să stăm de analiziu varcăm. Al vor ies actoroșen. Ișcind actoroșelu hamar. Utsun tocos. Utsun tocosi chapo. Pet ca zrutcel pacienti hai. Parza pe zrutcel. Nera guine tenal. Nera așcheri pail tenal. Nera iev ughetso xarazati miche poxara beruțnu testnel. Atenți din nou, dacă nu stați, mă că zgrumesc ideea vrea muna tengali, mă că zgrumesc mi banca atacă, ui, dar nică ochnum aftoroșmană. Pacient e echila, drahama, ce e că vor ies 30000 de ore analiză varchem? Vor am să verciu în țări cu alu azar atcatga. Hasca nu, mă? Harazat neres. Aftoroșumă, dar așa atât lor, dar s-a întocosnat. Ես չեմ ասում, ես բազմաթիվ անգամ կրկնել եմ, հետազոտությունը արվել եւ պարզվել է, որ ընդունարանում, հիվանդանոցի ընդունարանում, շփման արդյունքում, հիվանդի եւ բժշկի, շփման արդյունքում դրված ախտորոշումները 80% դեպքերում չեն փոխվում լրացուցիչ հետազոտությունների ֆոնին։ Եվ 20% դեպքերում, որ լրացուցիչ հետազոտությունները փոխում են առաջին հայացքից դրված ախտորոշում։ Այսինքն, առաջին հայացքից դրված նախնական ախտորոշումը 10-ից 8 դեպքերում ճիշտ է։ 10-ից 2 դեպքերում կարա սխալ լինի։ Դրա համար 2 ձև կա, կամ լրացուցիչ ստուգումներ, կամ բուժման ընթացքում հսկում ես։ Եթե բուժումը արդյունավետ չի, ենթադրենք 3 օրում, 10 օրում, 20 օրում, նայած ինչ հիվանդություն ես կասկածում, ինչ ես բուժում։ Ապա դու դեպքը 3 ամիս ես բուժում անում, որ հասկանաս արդյունավետ է թե չէ, բայց դա բացառիկ հազվադեպ դեպքեր են։ Ես էլ հասկանում ես բուժման արդյունավետության կամ լրացուցիչ անալիզներով այն 20% դեպքերը, այսինքն 10-ից 2-ի մոտ որ դիագնոզ ես փոխում։ Բայց սա խոսքը բերվում է լուրջ բժշկին, ով գիտի դիագնոզ դնել, ում խոր հրթատվությունը կոնսուլտացիան, դա մի հատ մեծ ախտորոշիչ պրոցես է։ Բայց այս մեծ ախտորոշիչ պրոցեսն էլ իրարից ժամանակ է պահանջում։ Օրինակ սովետական միության ստանդարտներով, եթե չեմ սխալվում, 12 թե 8 րոպե է եղել պոլիկլինիկայում 1 հիվանդի վրա ծախսվող ընդունելությունը այդքան է եղել։ Այսինքն թերապևտը պոլիկլինիկայում սովետական միության ստանդարտներով մի հիվանդի վրա պիտի ծախսի 8-ից 12 րոպե, չեմ հիշում ստույգ թիվը, բայց այդ կարգի թիվը հաստատ ավել չէր։ 8-ից 12 րոպե ժամանակ։ Նույնիսկ եթե չեմ սխալվում 8 րոպե էր, 4 րոպեն ինչ-որ նախապատրաստվել, չգիտեմ, հանվել, ես ինչ, ոչմ 8-ից 12 րոպե։ 8-ից 12 րոպե մի հիվանդի վրա ծախսելով առաջին այցը ես չեմ կարա դիագնոզ դնեմ, անհնար է, ես պիտի գլխարադանեմ։ 8 րոպե 12 րոպեում ես չեմ կարա ոչ մի պացիենտի ախտորոշել, թեկուզ իմ բոլոր հարցերին ինքը պատասխանի, թեկուզ իմ մոտ էլ հարց չմնա, 8-ից 12 րոպեն քիչ է, որովհետև 18-րդ րոպեին մեկ է մի հատ բան է պացիենտը, հա մեկ էլ ասում է գիտեք ինչ մոռացա ասեմ ու մի հատ բան ասում, ու այդ մի հատ բանը փոխում է ամբողջ դիագնոստիկ ռազմավարությունը, ամբողջ այդ մի ինֆորմացիա։ Բայց ինչ է այդ մի ինֆորմացիային հասնելու համար պիտի տենց կոմֆորտի մեջ լինի, պիտի թուլանա, պիտի հասնի նրան, որ հանգիստ զգա իրան ու քո հարցերի մեջ քնա, հիշողության մեջ բաներ բացվի։ Հասկանում եք, հարազատներս, այսինքն սովետական միության ստանդարտներով եթե վերցենք պոլիկլինիկական, այդ գործ չէր, այդ պոլիկլինիկայում գործ չէր արվում, գլխառադ էր դա։ Հիմա էլ լիքը տեղերում 5-10 րոպե, 15 րոպե կարատևի կանսուլտացիան, ուզած չուզած, հասկանում ես, հիվանդները լցված սպասում են, չես կարա դու ավել ժամանակ։ Օրինակ ինձ մոտ
Լավ, այնպես չլի, ես գլուխս եմ գովում կամ ուզում եմ ինձ բանան, ինձ ճիշտ հասկացեք. Բայց 8-12 րոպեն դա քիչ է. Շատ, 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 շատ քիչ է. Ավելի միջավայրը, որում գտնվում է պացիենտը, կարող է պացիենտի հետ դու ավելի լավ շփվես, ավելի լավ հարցազրույց ես, միջանցքում դիվանին նստած, երբ որ ուղղակի սենց անմիջական շփման մեջ կսկսեք պարզաբանել ձեր խնդիրները, քան թե կաբինետում պաշտոնական վիճակում, կամ հակառակը, միջանցքում աղմուկը կարա քեզ խանգարի, մի խոսքով ասեմ, լիքը բանից է կախված, պացիենտի տված ինֆորմացիան, որը դիագնոստիկ աշխատանքի հիմքն է, 80%-ը, 20%-ը հենց ստուգումներն են, որի վրա միլիոն եք թափում, որի 20%-ը այսօր ինձ առաջարկում էին որպես ատկատ, բայց ես ասացի կմտածեմ, հլը պատասխան չեմ տվել, հլը մտածելի եմ, դենա մարժի թե չէ, բայց ես գիտեք ինչ եմ մտածում, ես մտածում եմ, եթե ինձ պետք է, ասենք, լավ, ասենք կոպիտ ասեմ, հա, ինքը պիտի տա 200,000, օրը 10,000-ի ինձ ատկատ պիտի տա, ինձ թվում արժի մի հատ պացիենտի, ով իմ պացիենտների մեջ ավելի, ավելի բարոյական է, ինձ թվում պացիենտին ասել 10,000 դրամ ավել վճարի, քան թե գնալ գցել անալիզների իրան 50,000 անալիզի տակ, որ ինքը 20% կամ 30,000 անալիզի տակ, որ ինքը 10,000 ատկատ մնա, ինձ թվում դա ավելի բարոյական է, Եվ ես հլը ճիշտ է, ժամանակ եմ խնդրեմ մտածելու համար այդ լաբորատորիային պատասխանելու, բայց երևի թե ես ավելի շուտ պացիենտին կասեմ, ընկեր ջան, իմ աշխատանքը արժի ես, քան խնդրում եմ վճարի այսքան, ու ես ավելորդ ծախսերի տակ չգցեմ, ինչ հա թե պտի գնա սենց պտույտներով և այլն մանիպուլյացիաներով գա ինձ հասնի դրա 20 կամ 30%։ Բոլորն ուզում են, որ բժիշկը փողից խոսա, բայց բժիշկը փողից խոսում, ասում են, բանա, հողեղեն դարձավ, լավ, հիմա ասնեմ հաջորդ քայլին, այդ ախտորոշում ասվածին, որ կոնսուլտացիայի մեջ դու ախտորոշում ես դնում, էլի ասնեմ ոչ մի գործիք, ինչքան ուզում ես թղթերով սենց, այս ես թղթերով արի, այդ թղթերից մի 3 թուղթ է օրինակ ինձ, պետք տեսնեմ, որտեղ այդ ամեն ինչը միշտ չի որ, ավելին դա էլ դիագնոզի մի ուրիշ մաս է, սովորաբար մենք ընկերներով կատակով ասում ենք, եթե պացիենտը սենց մի հատ պապկայով եկավ, դա արդեն դիագնոզ է, այսինքն պապկայով եկած պացիենտ, պապկան սիմպտոմ է, սենց ասեմ, հասկանում եք, պապկան նշանակում է, կամ այս մարդուն չեն հասկանում ինչ է կատարվում, կամ այս մարդը նևրոտիկ է, կամ իսկականից չեն հասկանում, շատ խուճուճ ու լուրջ դեպք է, կամ այդ մարդը նևրոտիկ է, պրակտիկան ցույց է տալի, որ ավելի շատ լինում են նևրոտիկներ, պրակտիկան ցույց է տալի, որ քիչ դեպքերում լինում են բանը, չհասկացված հիվանդներ, բայց հիմնականում չարվորակ խնդիր չի լինում այդ մարդկանց մոտ, որտեղ եթե ինչ-որ մեկի մոտ չարվորակ խնդիր կա, մինչև այդ պապկան կձևավորվի 2-3-5-10 տարիների ընթացքում, այդ մարդը վաղուց այդ մարդու վաղճանը լինում է ողբերգական, չի հասցնի այդքան պապկա ձևավորի. Հիմա ախտորոշումը, ախտորոշման պրոցեսն էլ ժողովուրդ անկոկտեյլիորեն կապված է բուժման պրոցեսի հետ, այսինքն ես սովորաբար, օրինակ, ինձ գալիս են, ասում եմ, մեզ մոտ ախտորոշվել է այս ինչ բանը, թուղթը տալիս են, ասում եմ, ինձ մոտ կա ճիճու, ճիճուն բուժի, ճիճվա թափարա, գիտեք ինչ կա, ասում եմ, ով որ այդ ճիճուն դիագնոզել է, թող ինքը ճիճվա թափանի ու դուք լավացեք, բայց ես համոզված եմ, որ դուք ճիճվից չեք լավանալու, ճիճվա թափությունից, գալիս է թուղթը տալիս, ասա ինձ մոտ կա հելիկոբակտեր պիլորի, գաստրիտ, բուժեք իմ գաստրիտը, լսել ենք դուք նենց ոչինչ բժիշկ եք, կարում եք գաստրիտ բուժեք, ասում եմ հերթե քո գաստրիտը ես կբուժեմ, հելիկոբակտերը կվերացնեմ, բայց դու դրանից չես լավանա, ինչու, որովհետև ես գիտեմ ախտորոշումն ուրիշ է, ինչից գիտեմ, հելիկոբակտերով գաստրիտներից համեստ թվեր ասեմ, 10 բուժած հիվանդից մեկն է ազատվում իր սիմպտոմներից, տարբեր հետազոտություններ կան, մի տեղ ասում է 16-ից մեկը, մի տեղ ասում է 12-ից մեկը, այսինքն 10 հիվանդ, որ բուժես հելիկոբակտեր պիլորիով, գաստրիտ բուժես, 10 գաստրիտից, քրոնիկական գաստրիտների մասին է խոսքը, 10 քրոնիկական գաստրիտից մեկն է ազատվելու իր վկտացությունից ու ցավերից, այն 9-ի մոտ տարբեր աստիճանի սիմպտոմները շարունակվելու են, դրա համար, եթե թուղթը ձեռը գալի, ասում է, իմ գաստրիտը բուժի,
Naik, azar te instipum a vor să asem hamadzain, în baie de celelalte două smegavor, baie da lurs cheli, bjiske piti pacienti șahere spasarki. Etex tipați în vidum, el car barak bațate vor îngerjan, ce comotet helicobactere bujelus duces la vanalo. Hoță bujelus, simptomele n-am snumen inesun tocos de epcherum, inesun hing tocos de epcherum. Baie nu zic hoță bujelus, el premen. Gides vor simptomele șaunacfelui. Chi vor avea himcu muriș problemca. Himna ca nu funcțional cantiner. Cocuma gârgârvața a uha mahta nișcam, dar te neurogastroenterologia na cam funcțional dispepsia. Ima așa ce mă zum asta gita ca nu țara berne. Bai, nu-i nici aetenț de epcherum e fur. Iperte inca actoroșvața? Da, de rahtoroșum ci. Ia ca nu mahtoroșum gide ghepa avartum. E fur hivan de lavanum ghinumatun. Întarapes, actorul unii irec pul. Hima este irec pul în el ca asta. Naic. Paciente ca barev zez așa te țic nahta ca nahtorul șum. Nahta ca nahtorul șum este to anume stugumner, analizner. Cam anume bana, buști, tactica este, porțumesc micaniorum la anume tece. Asta în chima de restre, pe germuțiune, hajortori, i ceațălni. Cam i aeroță pe hajortori, anțațălni. Եթե հաջորդ օրը այն մյուսը չի լավանում, դա նշանակում է նորից պետք է վերանայես քո նախնական ախտորոշումը։ Մի խոսքով սկիզբը դնում ես նախնական ախտորոշում։ Հետո կլինիկական ախտորոշումը կոչվում, այսինքն եթե նախնական ախտորոշումը տենում ես, որ չէ ճիշտ ես դրել, կամ փոխում ես մի հատ ուրիշ ախտորոշում ես դնում, որը ճիշտ է լինում ու գնում ես կլինիկական ախտորոշում։ Կլինիկական ախտորոշումը բուժում ես հիվանդին մինչև վերջ, մինչև լավանա։ Լավացավ, նոր գրում ես վերջնական ախտորոշում։ Վերջնական ախտորոշումը դրվում է, երբ որ հիվանդը արդեն լավացել է։ Կամ վերջնական ախտորոշումը դրվում է, երբ որ պացիենտը վատ ելքով է եղել։ Լավացում նկատի չունեմ հիմնահատակ լավացում։ Եկել է իմ մոտ հիվանդության, քրոնիկ հիվանդության սրացումով։ Եկել է պացիենտը, օրինակ բերեմ, շաքարային դիաբետ ախտորոշումը։ Շաքարային դիաբետը բուժում ես, դեղերը տալիս ես, շաքարը կարգավորվեց, ճիշտ է, ինքը ամբողջ կյանքում պետք է բուժում ստանա, բայց արդեն վերջնական ախտորոշումը գիրում ես։ Քանի դու չես ստացել արդյունք, դու չես կարա գրես վերջնական ախտորոշում։ Հիմա պատկերացնում եք այդ դիագնոզ դնելու գործը, ինչքան խուճուճ, ջանջալ ու պատասխանատու բանը։ Հասկանում եք։ Հիմա տեսեք, Եսրանով չպրծավ, ախտորոշումը կարա լինի հիվանդության հայտնաբերումով։ Սրա համար ես պիտի ախտորոշումը կարա լինի առանց հիվանդությունը հայտնաբերելու, այսինքն հիվանդությունը չէ տենցել չես հայտնաբերում, բայց ախտորոշում ես, տենցել է լինում, հիմա կասեք տենց ոնց, ու քիչ չի լինում։ Նայեք, հիվանդություն, երբ որ ասում եմ բժշկության մեջ, ես կարծում կոլեգաներիս էլ սա հետաքրքիր կլինի, որովհետև իրանք ես ամեն ինչ ճիշտ է գիտեն, բայց միաց ես թարմացնենք էլի մեր գիտելիքները։ Հիվանդությունը նոզոլոգիական միավոր, դա այն ախտաբանական այն երևույթն է, որը ունի կոնկրետ պատճառ, օրինակ թոքաբորբի օրինակն եմ բերում, չգիտեմ, պնևմակոկ, կամ վիրուսային թոքաբորբի պատճառը, ենթադրենք վիրուսն է։ Պատճառ, պաթոգենեզ, մեխանիզմներ, իմունոլոգիական, որոնց արդյունքում այդ բակտերիայից կամ այդ վիրուսից զարգանում է թոքաբորբ։ Այդ մեխանիզմների արդյունքում զարգացած հիվանդության արտաքին դրսևորումներ, սիմպտոմներ, հազ, ջերմություն, մկանացավեր, ընդհանուր թուլություն և սպեցիֆիկ բուժում։ Այն ախտաբանական երևույթը, որ այս 4 բաղադրիչը ունի, կոչվում է հիվանդություն։ Ու աշխարհի բոլոր մարդկանց մոտ նույն հիվանդությունը հիմնականում լինում է նույն պատճառից, զարգանում է նույն մեխանիզմով, տալիս է գրեթե նույն սիմպտոմները և բուժվում է նմանատիպ։ Հասկացաք, որն է հիվանդությունը, սա հիվանդությունն է։ Բայց լիքը ախտաբանական երևույթներ, պատճառը մեզ հայտնի չի, օրինակ, զարկերակային հիպերտենզիա, ճնշումը, որ 50-60 տարեկանից հետո մարդկանց մեծ մասի մոտ կա ճնշում,
Hronic bujum în stanu, am boștian că bujum în stanu. Ceșman, stuic, paceară, haitnici. Ești neșan acum, vorbesc nozologia ca mia vor, aranzin verța țiva în duciun. Încă scrisuma dar în harța ca, după paceară ce ghidez. Croni hivanduțiun, hoța incolit, ce ghidem, lichi hivanduțiun, ne vor mai bujume, paceară, haitnici, gârgârvața acum, hamahtaniș. Și ne-ați zis că habahtanișa, hivanduțiun. Es hivanduțiun, ne rin, elia asumen hivanduțiun, bați mătchi, horcum, vera pahum uneng, vor paceară haitnici. Este de paceară haitnici, inci heta cărchir banca, iar pe Hivanducunul care va nu-i zevi, dar se vorbi, nu-i mecanismul zargana, tarbe pacearneric. Orinac, versnem, e întadren gastrită. Gastrită vor dar se vorbi, ma porat saverov, sur gastrit. Micanior porat sav, mier cu ancam pescom, heto lava nu manscuma, mec șapatum. Sa care alini virusiți, sa care alini bacteriaiți, sa care alini acto alcoolit, sa care alini cățuiți. Incita asemel. Դեղորայքի ընդունումից, չգիտեմ, ասպիրինից, մի քանի պատճառներ նույն մեխանիզմով կիսլատայի և պաշտպանիչ և ագրեսիվ ֆակտորների դիսբալանս բերելով, բերում են գաստրիտի, որը բոլորի դեպքում բուժում ես օմեպրազոլ տալով. Մեկ է դիետա է սահմանում, ենթադրենք. Օմեպրազոլ դիետա, բոլորի նույն օմեպրազոլն ու դիետան, բոլորին. Պատկերացրեք, սուր գաստրիտի մասին եմ խոսում. Հիմա, այս դեպքում հիվանդության պատճառը, այսինքն իրականում այդ հիվանդությունը վիրուսային էր, այդ սննդային էր, չգիտեմ, կծուից էր, ինձ հետաքրքիր չի, ինձ պետք չի այդ հիվանդությունը միջև վերջ բացահայտել. Այս դեպքում ես աշխատում եմ այն ընդհանուր մեխանիզմի վրա, որը բերելա այդ հիվանդության։ Այդ ընդհանուր մեխանիզմով իրար այդ կապած երևույթները կոչվում են համախտանիշ, սինդրոմ։